խոսել։ Ի վերջո այդ պատգամավորների մասին, որ մենք խոսում ենք, ձայներ շատ են, քիչ են, այդ ում դասակարգումներն են։ Մեր սահմանադրության դասակարգումները սկզբունքորեն այլ են։ Մենք մեր սահմանադրական իրականությունը թողել ենք, այն ինչ որ սահմանադրության օրենքներով կարող։ Մեզ համար մեր երևակայության մեջ հաշտվել ենք մի հատ հակասահմանադրական, ապօրինի, իշխանազավթման մի հատ սցենարի հետ եւ ասում ենք՝ բերեք այդ իրողությունների հետ մենք հաշվի նստենք։ Հայաստանի ամեն մի պատգամավոր ներկայացնում է ողջ ժողովրդին, կաշկանդված չի հրամայական մանդատով, գործում է սեփական խղճով, համոզմունքներով։ Սա իմ կարծիքը չի, սա սահմանադրական նորմ է։ Ամեն մի պատգամավոր վարչապետին անվստահություն հայտնելու գործընթացը սկսում են ոչ թե Հայաստան, Պատիվ ունեմ խմբակցությունները, այլ ցանկացած պատգամավոր։ Հիմա այդ խմբակցությունը, եթե նույնիսկ այդ հայտարարությունը արել է, նրա կազմում պետք է գտնվի մի պատգամավոր, ասել հիմա հեռու։ Ես դեմ եմ Նիկոլ Փաշինյանի կառավարմանը եւ նախաձեռնում եմ անվստահության գործընթաց։ Չեք միանում, մի միացեք, գնացեք, դարձեք ՔՊ։